Բարձրացած դուկտիտում ենք լրացում, լրացումի տաղավարում այսօր քաղաքագետ Արմեն Գրիգորյանի և իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ կզրուցենք ընթացիկ քաղաքական գործընթացներից, Արմեն մասնավեր 3, Հովիկ Աբրահամյանը, ՀԿ-ի գործադիր կոմիտե, հա, գործադիր մարմնի նիստից հետո լրագրողների հարցին պատասխանեց, որ այն հարցին, թե ինչպես է պատկերացնում ոչ իշխանական ուժերի հետ համագործակցությունը կամ 12 կետերի վահանջների բավարարումը, նա հայտարարեց, որ պետք է քննարկեն, օրինակ ինքը դեմ չի քննարկելու ամբողջովին համամասնական ընդրակարգի հանձնելու այդ կետը. Մյուս կետերին էլ բնականաբար համաձայնություն տվեց քննարկելու. Հիմա սա ինչպես կարելի է գնահատել, օրինակ մարդիկ կան, որ գնահատում են, որ սա հաղթանակ էր ոչ իշխանական ուժերի կողմից, որ իշխանությունը վարչապետի դեմքով հետ քայլ է անում փաստացի, մյուս մասն էլ ասում է, որ դե քննարկելը դեռ չի նշանակում պահանջների կատարել և այդպես կարող է մինչև 17-18 թվականը քննարկել։ Նայք, տեսակետները տարբերն են, բայց ես կարծում եմ, որ այս դեպքում մենք անցած անգամ էլ քննարկեցինք, սա այն նահանջների շարունակությունն էր, որ գնում է, հա, այսպես ասած, ընթացիկ եւս մի նահանջ կատարեցին, հետաքրքիր է, որ արդեն պատրաստ են 10-րդ կետից գրանցով սկսել քննարկումը, որովհետեւ այն ժամանակ Սերսաքսյան ասաց, առաջինը քննարկենք, հետո անցնենք երկրորդը, փաստացի Գերակն էլ հաշվի առնելով Սերժ Սարգսյանի անցյալը, հա, այն անցյալը, որ նա ինչքան երկխոսել է, որպես պարտնոր իրեն պատասխանատու չի պահել, ոչ միայն ներքին քաղաքականությունում, այլ արտաքին քաղաքականության մեջ, հա, Եվրամիության հետ 3.5 տարի բանակցեց, բայց վերջում հայտնվեց Մոսկվայի Մաքսային միության կազմում, այսպես ասած, և դա բոլորի համար ակնհայտ էր, որ որպես գործընկեր, որպես պարտնոր իրեն չի պահելու այնպես, ինչպես հարկն է, դրա համար մերժեցին, բայց նա ևս մի քայլ էլ կատարեց, հա, դա պետք է հասկանալ, որ սա Հովիկ Աբրամյանի նախաձեռնությունը չի միայն, նաև Սերժ Սարգսյանի նախաձեռնությունը, եւ Սերժ Սարգսյանը ևս մի անգամ պատրաստ է նույնիսկ մերժելուց հետո, երբ որ վերջնագրի տեսքով երեակ ասեց, մենք պատրաստ ենք միայն ընտրական օրենսգիրքը քննարկել, պատրաստ են նաև դա քննարկել։ Փաստացի սա ցույց է տալիս, որ եթե շարունակական լինի, կարելի է շատ բաների հասնել, բայց ամեն ինչ կախված է երյակից, թե երյակը ոնց կաշխատի։ Այսինքն նստել բանակցային սեղանի շուրջ, այսպես ասած, վերջնաժամկետներով, այսինքն չի կարելի նստել բանակցությունների սեղանի շուրջ մինչև 17-ը բանակցել, դրանց էլ չեն կարողանա։ Եթե առաջարկվել է, կարող են վերջնաժամկետներով նստել բանակցային սեղանի շուրջ։ Որովհետև եթե բանակցել հենց այդպիսին վերցնում ես, օրինակ 2011 թվականին նույն ձևի բանակցում էին ընդդիմության հետ, ասենք արտահերտ ընտրությունների շուրջ, բայց դա չեղավ արտահերտ ընտրությունների բնականոն։ Հա, ցույց տվեց, որ ես հենց դա եմ ասում, որ Սերժ Սարգսյանի փորձի պատճառով մերժվել է, բայց ասում եթե նոր եւս մի քայլ էլ է կատարվում իշխանության կողմից գնալու, ապա վերջնաժամկետներով պետք է կատարվի, ոչ թե նստեմ սեղանի շուրջ որոշեն հետագայում ինչ անալ, ժամկետները նշանակվի ու Թաթուլ, եթե նման բանակցություններ սկսվի ոչ իշխանականների եւ իշխանության ընդդիմության եւ իշխանության միջեւ, ինչ ակնկալիքներ կունենաս, դա ըստ քեզ ուր է տանելու, դեպի արտահերտ ընդրություններ, համամասնական ընդրակարգ, թե ոչ միտեղ։ Իմ համար բացարձակ կարևորություն չունի, թե ինչ ընտրակարգով է իշխանությունը կեղծում ընտրությունները, լինի, չգիտեմ, համամասնական, մեծամասնական, կեսը համամասնական, կեսը մեծամասնական, ինչ տարբերություն։ Տարածված կարծիք կա, որ համամասնականով ավելի դժվար է կեղծելը եւ ավելի ուրիշ կողմերը։ Կարող է մի քիչ ավելի դժվար լինի, բայց էության մեջ, խորքի մեջ որևէ տարբերություն ես չեմ տեսնում եւ պետք լինի 100%-ով մեծամասնականով էլ 100%-ով համամասնականով էլ կկեղծեն։ Իմ համար դա այդքան կարևոր հարց չէ։ Իմ համար կարևորը նա է, թե ինչպես կարելի է հասնել մի կետի, երբ որ իշխանությունը այլևս չկարողանա կեղծել ընտրությունները։ Խոսքը միայն Սերժ Սարգսյանի եւ հանրապետականների մասին չէ։ Ես չեմ ուզում ասել, որ Սերժ Սարգսյանն ու հանրապետական կուսակցությունը իրանք կեղծարար են ծնվել, չէ։ Իրանց փոխարենով էլ լինի նույն կեղծարարությունն է շարունակելու, որտեւ ստեղծվել է մի համակարգ, որը իր պայմաններն է թելադրում եւ հիմա իշխանության ղեկին հայտնվել է Սերժ Սարգսյանն ու հանրապետական կուսակցությունը, լավ, այդ համակարգը ինչ-որ մի տեղից պետք է փոխել, չէ՞։ Հա, հա, բայց ես համոզված եմ նաև, եւ ես իմ համոզումը ամեն թեժաշուն մեղ ձմեռ էս
բաների, այս փոփոխությունների ֆոնին ավելի է ամրապնդվում առ այն, որ Հայաստանում ըստ էության շատ դժվար է լինելու ոչ լեգիտիմ ընտրությունների ճանապարհով չձևավորված իշխանություններին իրենց աթոռներից եւ իշխանությունից հեռացնել ընտրությունների միջոցով։ Սա ամեն անգամ իմ մոտ խորանում է, որ հնարավոր չի լինելու։ Եվ հիմա հարցը նաեւ պատասխանում է, փակ շղթա է ստեղծվում։ Հա, իհարկե փակ շղթա նոր չի ստեղծվում, ճիշտ է։ Հիմա հաջորդ հարցը կտաս, բա ինչ անենք, չգիտեմ ինչ անենք։ Այսպես խրխրալով շարունակենք ապրել, այսպես կեղծելով շարունակենք ապրել, այսպես բաներով հրապարակ դուրս գալով ասելով, որ մենք իշխանապողություն ենք պահանջում, երկու օր հետո գնալ Բաղրամյան 26 եւ շեֆի հետ խոսել ու այլ հանրահավաք չանել, այսպես շարունակ, չգիտեմ, այս հարցին ես պատասխան չունեմ, ես արձանագրում եմ ստեղծված իրավիճակը եւ այսպես Հայաստանին չեղել, այսպես էլ կարող է շարունակել, ինչն է խանգարում, 10 տարի, 20 տարի կեղծել ենք ընտրություններ, մի 40 տարի էլ կկեղծենք, ինչ կլինի, որ մենք քան երկրներ կան, որ 100 տարի այս ձևով ապրում են, մենք էլ կսովորենք, մենք էլ կապրենք, բայց եթե այս ցինիզմից մոտենամ ավելի իրատեսական հարցին, չգիտեմ, ինչպես է հնարավոր այս, որտեղից է հնարավոր այս բանես զամբնուտի կրուգը, կամ անգլերեն ասած այս vicious circle-ը ինչ որ ձևով կտրել, չգիտեմ, չեմ տեսնում, չեմ պատկերացնում, մի բան եմ նկատում, որ իշխանությունները թույլ չեն, իշխանությունները իրեն ձեռքում ունեն վարչական օլիգարխիկ եւ շատ լծակներ։ Ես իհարկե համարում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանի են ասածը, որ պետք է փոկել օլիգարխիայից, փոկել որոշ օլիգարխների, գուցե դա լինի ճանապարհը, բայց Խաչատուր Սուքյասյանի դեպքը ցույց տվեց, որ դա չաշխատեց։ Հիմա հերթական բանը կիրառվում է, օրինակ կիրառվում է Գագիկ Ծառուկյանի վրա, տեսնենք այս օրինակը ինչ կտա եւ հաջողություն կլինի թե չի լինի։ Արմեն, սա տարբերակ է փակ շղթայից, փակ օղակից դուրս գալու։ Այսինքն այս ճանապարհը առանց այսպես քաղաքակիրթ մեթոդներ կիրառելով, եւ միչեվ երբ կարելի է քաղաքակիրթ մեթոդներ կիրառել իշխանության մեթոդների ինչ առումը իշխանությունը որոշակի ձևով թույլացած է, երբ որ այդ արգումենտը ընչացնում եք, ինչի համար ենք դա ասում, մենք պետքա ոչ թե մենք ժամանակի մեջ ենք դա այդ համատությունը կատարում, նայում ենք 2008 թվական օրինակ, հա, 2008 թվականին իշխանությունը ձևավորել 4 կուսակցության հետ միասին, այսօր Սերսարքսյան ունի ընդամենը 1 կուսակցություն իշխանություն ձևավորած, այսինքն սա նշանակում է, որ իշխանությունը թույլացել է, ինչքան էլ ասենք հա այն ձև չի թույլացել, որ այդ իշխանությունը մոլի, բայց ինքը արդեն թույլացել է, հետո հետ գալով այդ հա այդ ժանակը, որի դուրս գալու, ստեղծած մրցակցությունը երկու բևեր, քիչ թե շատ ստեղծած երկու բևերների միջև արդեն ինքը փոփոխություններ է բերում, ու եթե գնանք ընտրությունների, եթե արդեն պատրաստ ենք քննարկելու ընտրական օրենսգիրք, ապա հաջորդ հանրահավաքին կարելի է նաև հասնել հնարավոր տարբերակը, հասնել արտահայտ ընտրություններ, ու ընտրությունները հնարավոր է, որ չկեղծեն ինչ պատճառով, որովհետև նախ երեկը հանրային աջակցություն ունի մի կողմից, հա, որ ցույց տվեց դա 45,000-անոց վերջին ցույցը, մյուս կողմից էլ իրենք հետաքրքրված են լինելու, որ չկեղծվի ընտրությունները, հա, որովհետեւ իշխանությունը, չէ, երյակը, երյակը, որովհետեւ ինքը ունի հանրային աջակցություն, ինքը պետքա վերահսկողություն հաստատի, ու եթե ռեսուրսներն են դրվում վերահսկողության համար, ապա որոշակի դժվարություններ կլինի իշխանության համար ընտրություններ կեղծել, այսպես ասած, հա, որովհետեւ եթե հաստատ միշտ փորձել է քաղաքացիական հասարակությունը, այսպես ասած, ընտրությունների վերահսկողություն կատարել, բայց երբեք դա չի հաջողվում, որտեղ քաղաքացիական հասարակությունը երբևէ չի կարող, որովհետեւ պետությունը չի կարողանալու, որտեղ այդքան ռեսուրս չկա, դա օբյեկտիվ պատճառը, որ քաղաքացիական, բայց այդ մոտիվացիան է ավելի քիչ, մոտիվացիան է, բայց այս դեպքում իշխանություն վերցնելու ու պահելու հնարավորություն ա, ու մեծ ռեսուրսներ կա այդ դեպքում կուսակցությունների մակարդակով, հա, արդեն քաղաքական կուսակցություններն են հետաքրքրված ընդդրությունների, այսպես ասած, քիչ թե շատ մրցակցային լինելու, ու իրենք փորձելու են այդ ճանապարհով տանել,
Ու դա արդեն հնարավորություն կստացի, եթե մի անգամ ընտրություններ եղավ, ապա հաջորդներին հավանականություն ավելի է մեծանում, որ հնարավոր է, որ հաջորդը չկավան, որտեղ ընտրականորեն գիրքը հենց, եթե երրյակն է առաջարկում, ինքը առաջարկում է իր շահերից ելնել, որտեղ գիտի, որ հանրապետականը կերցելու է, ինքը ռեսուրս չունի կերցելու։ Դրա համար ինքը այնպիսի փոփոխության է գնում, որ հետագայում նաև իրեն չի հնարավորություն տալու կերցել։ Արմեն, հիմա այսպեսի տպավորությունը, որ Սերժ Սարգսյանի բրենդը թույլ է Երևանն է, այսինքն այնպեսի տպավորություն է, որ երբ ցանկություն լինի, կարող ենք հեռացնել, և բոլորը հանգիստ այսպես նստում են այդ պարակային, որ դե հա, ասենք թույլ է, երբ պետք լինի կհեռացնենք, բայց այդ հեռացումը տևում է արդեն մոտավորապես ինչքան 2008 թվականից մինչև 7-րդ տարին է։ Այո, 7 տարի թույլ գոյատևում է Սերժ Սարգսյանը, կարծես բրենդի է վերազվել այդ Սերժ Սարգսյանի թուլությունը։ Հիմա ինչ պետք է ապավինենք իշխանությունների բարի կամքին, որպեսզի նրանք գնան արտահերտ ընտրությունների, այնուհետև նաև ճնշում բանեցնելով չկեղծեն, թե ինչպիսի գործողություններ է ենթադրվում դեպի այդ արտահերտ ընտրությունները։ Միանշանակ բարի կամք չի դրսևորվելու, դա բացահայտ է, եթե նայենք նույն երբ որ առաջարկում են 10 կետեր կատարել կամ առաջարկում է Տիգրան Սարգսյանի հետ կապված, ամեն ինչը կատարվեց միայն այսպես ասած փողոցի ճնշման կամ փողոցի ճնշումը ապագայում ունենալու տարբերակով, խոսում եմ Տիգրան Սարգսյանի հրաժարականի մասին նաև, ու հասնելու դրա համար պետք է ճնշումները մեծացնել, միակ տարբերակը դա փողոցի միջոցով ճնշումները ավելացնել, նաև հիմա շարժման շտաբեր են ձևավորում, այդ շտաբերը նաև հնարավորություն կտա ավելի շատ մարդ մոբիլիզացնելու, ավելի կազմակերպված դառնալու ու ճնշումները ավելի մեծացնելու տարբեր մակարդակ, ոչ թե ասենք Երևանի մակարդակ, ճնշումները նաև կավելանան տեղական ինքնակառավարման մակարդակներում, որտեղ խմբեր կստացեն, որոնք հետաքրքրված կլինեն։ Թաթուլ, այ Արմենի նշած տարբերակը երկ չէ այդ փակ շղթայից, փողոցի ճնշում, շտաբներ, մարտիկ, մարզերում, Երևանում։ Ինչ էլ որ արդի ընդդեմ իշխանությունների դեմ, ընդդեմ այս մենատիրության դեմ, ընդդեմ այս քրեա օլիգարխիկ ռեժիմի դեմ, միշտ պետք է համարել, որ սա կարող է լինել երկ, իհարկե, որտեղ պետք չէ իհարկե ձերքերը ցալած նստել, եւ չեմ բացառում իրոք, որ կարող է գալ մի պահ, մի օր, մի տարի, երբ որ ի վերջո իշխանությունները այլևս չկարողանան ընտրություններ կեղծել։ Եվ երբ որ այն պահը կգա, երբ որ արդեն իշխանությունները չկարողանան ի վիճակի չլինեն ընտրություններ կերծելու, այդ ժամանակ արդեն գոնե իմ մոտ հույս կլինի, որ այս անգամ ընտրությունները կհամապատասխանեն Հայաստանի քաղաքացիների իղձերին եւ ձգտումներին։ Կարտահայտվի Հայաստանի քաղաքացու կամքը։ Բայց նայեք, հիմա ես ինչու եմ ես մի քիչ, այսպես ասեմ, թերահավատ, նաեւ երյակի, քարյակ էլ երյակ հիմա դու հետա դարձել, բայց կարևոր չի, կարևորը անունը չի, ինչու եմ թերահավատ, որովհետև նայեք, պետք է ազնիվ խոսել եւ անկեղծ ասել։ Այո, ճիշտ է, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը Հայաստանում չունի ձայներ, եւ եթե ձայներ ունենար, ինքը փող չէր բաժանի, էլի, չէ՞, ինքը փող է, չէ՞ բաժանում։ Ոչ միայն, հա, բայց ոչ միայն, բայց նաև փող է բաժանում, այսինքն, հա, դե պարզ է, վարչական լծակներն օգտագործում է, չգիտեմ, բանակ, ոստիկանություն, ամեն ինչ օգտագործում, նաև փող է բաժանում, նշանակում է ձայն չունի, բայց փող է բաժանում, նաև բարգավաճ Հայաստան կուսակցությունը, հասկանում եք։ Եվս կա մի կուսակցություն, որը փող չի բաժանում, Դդումի Մուրաբայ է բաժանում, դա օրինած երկիրներ, եւ այս պայմաններում սա ինձ այդքան բան չի ներշնչում, էլի, հավատ չի ներշնչում, որ բարգավաճ Հայաստանը այն ուժն է լինելու, որ կարողանալու է վերացնել, վերջ տալ այս օլիգարխիկ, այս քրեա օլիգարխիկ համակարգին, բայց եթե անգամ այդ ուժը լինելու է բարգավաճ Հայաստան, իհարկե դա կլինի երանելի փոփոխություն, որովհետև ես կրկնում եմ, անգամ եթե Սերժ Սարգսյանից եւ Հանրապետական կուսակցությունից հետո ավելի վատ իշխանություն ձևավորվի, ենթադրենք ի դեմ բարգավաճ Հայաստանի կամ որևէ այլ կուսակցության, ելի ավելի լավ է, քան այս ինչ ասեմ, այս շարունակական այս վիճակը, որ մենք ունենք արդեն տարիներ շարունակ, որովհետև փոփոխությունը կարող է հետագա փոփոխությունների հույս բերել, իսկ եթե չջարդվեց
հանրապետական կուսակցության մենատիրությունը ապադա կարող է տարիներ այսպես այս վիճակը շարունակվել։ Դե մենատիրությունը ջարդելու ուղղությամբ պետք է աշխատել ըստ էության եւ այստեղ շահերի փոփոխությունը միշտ էլ կարող է հանգեցնել դրական փոփոխությունների այն իմաստով որ դա էլ իր հերթին հանգեցնի պերմանենտ ընդրությունների, եթե այդպես կարող ենք արտահայտվել։ Երևի թե դա ամենա, այսպես քաղաքակիր տարբերակն է երկիրը կամացից մաքրելու։ Արմեն, վերջին հարցը եւ ավարտենք։ Ինչքանով Սերժ Սարգսյան, էլի թուլության անդրադառնամ, ռեսուրս ունի իշխանություն պահելու։ Ինչի վրա է հիմա իր ռեսուրսը, Թաթուլը նշում է, եւ ոչ միայն Թաթուլը, բոլորը նշում են, որ չունի սոցիալական բազա։ Այսինքն զրոյական գրեթե լեգիտիմություն է։ Իսկ փող ունի։ Այդ տնտեսություն էլ չկա։ Ամբողջը իրենց ամբողջ համակարգը ես ընդհատում եմ, ինչեւ Արմենը կպատասխանի, ամբողջ արյունատար անոթները իրենց ձեռքում է, ամբողջ փողային շարժը, ամեն ինչը իրենց ձեռքում է, եւ բայց դա էլ է թույլ է երևում կամ բրենդի ա վերածվել, հա, դա թույլ երևա, բայց իրականությունը նաեւ որ Սերժ Սարգսյանը եւ մի քանի ընտանիքներ ավելի հարուստ են, քան Հայաստանի 3 միլիոն բնակիչն է։ Այ փողով կարելի է իշխանություն պահել երկար։ Այսինքն ոչ թե երկրի փողի մասին է խոսքը, այլ իրենց ձեռքի տակ գտնվող գումարի մասին է։ Նայեք, այս պահին հիմնական ռեսուրսը, որ մնացել է Սերժ Սարգսյանի, այսպես ասած, վերահսկողության շրջանակներում, դա բյուրոկրատիան է, այսպես ասած, հա, պետական ապարատն է։ Նույնիսկ հանրապետականը որոշակի, չեմ ասում հանրապետական ամբողջովին դուրս է գալիս Սերժ Սարգսյանը, ասենք նույն բողոքներ կան, հա, որոնք արտահայտվում են, ավելի բարձրաձայն են արտահայտվում, ունեն Կարեն Կարապետյանի վարքագիծը, եթե նայենք, հետաքրքիր է, հա, որովհետև ճիշտ է, նախկինում էլ է խոսացել, բայց դա շարունակական բնույթ է արդեն կրում, այլ կուսակցության ներսում, այսպես ասած, վերահսկողությունը որոշակի չափով կորցնելու, հա, այսպես ասած, սիգնալներ է։ Այս պահին մի ամենաուժեղ բանը, որ մնացել է Սերժ Սարգսյանի վերահսկողության տակ, դա բյուրոկրատիան է, ու նաև Հայաստանի բյուրոկրատիա ուժեղությունը կախված է նաև պատմականորեն, հա, պատերազմի պատճառով Հայաստանում ուժեղ բյուրոկրատիա է ձևավորվել, որը հիմնականում, այսպես ասած, խոչընդոտն է հանդիսացել իշխանապողության համար, որտեղ այն կողմում չի եղել քիչ թե շատ այնքան մեծ ուժ, որը բյուրոկրատիային կարողանա մեկուսացնի կամ ստիպի բյուրոկրատիան չխառնվի, հա, այդ պայքարի մեջ։ Դրա համար ունենք նույն 2008 թվականին, 2004-ին ավելի թույլ բյուրոկրատիան ուժային կառույցը, այսպես ասած, միջամտեց ու կասեցրեց այդ փոփոխությունը։ Այս պահին բյուրոկրատիան, բայց բյուրոկրատիան նաև կա բողոք մի քանի պատճառով, որովհետև տնտեսական հետընթացը միևնույն ժամանակ այն փոփոխություններ, որ Սերժ Սարգսյանը կատարել, մի կողմից չվերացնելով ամբողջ կոռուպցիա, մի կողմից դատելով բյուրոկրատիայի անդամներին, երկակի ստանդարտ է ստեղծել, որը շատ բացական ազդել բյուրոկրատիայի վրա, բյուրոկրատիայի համար դժվար է ապրել։ Մարդիկ չգիտեն, իրենք մնան ներսում, իրենք կարող են կոռուպցիայով զբաղվեն, թե չեն կարող, որովհետև մեկ զբաղվում է, մեկ չեն զբաղվում, մեկ դատում է, մեկ չեն դատում։ Այսինքն խաղի կանոնը հստակ չի։ Աշխատավարձովել ապրել չի լինում։ Աշխատավարձովել ապրել հենց բացական այդ բաներից է, որը բյուրոկրատիայի մոտ բացական բաներ է առաջացրել։ Հնարավոր է փոփոխություն կատարել, օրինակ Բարգավաճի մասին, երբ որ նշում է իր անցյալի, իսկապես հա տենց անցյալ ունեցել է, որ Բարգավաճն էլ է փոխարժանել, բայց այսօր ինքը կանգնել է մի գործընթացի, այսպես ասած, մասնակից է դարձել, որտեղ ինքը դա չի կարողանալու անել, այդ հնարավորությունը ինքը չի ունենալու, կամ եթե կատարել, կորցնելու է ամեն ինչ, ինքը չի կարողանալու մի ձևով կատարի վարկագից, հետաքրքրորենակ Ամերիկայում 10-րդ դարում, եթե չեմ սխալվում, հանրապետական կուսակցության անդամ էր, բյուրոկրատիայի անդամ էր, դե ասենք բյուրոկրատիայի այդ կլիենտալիզմը, որ կատարում էր, նենց պատմություններ էր տեղի ունենում, որ չեք պատկերացնում, ասենք նույն Հայաստանում այսօր գումար էր ստացել, որպեսզի կառուցի դատարանի շենք, 100 քանի հազար դոլար, փողը ծախսել են, շենքը չի կառուցվել, հավելյալ գումար ա տվել պետությունը, այլի շենքը չի կառուցվել, ու հետագայում պետությունը հետաքննություն է սկսել, ու այդ մարդն է սկսել հետաքննություն անել, ու իր տպարանում էր այդ նոր սկսված հետաքննության ամբողջ գործերը, իր տպարանում էին տպում։
Այսինքն NPC իրավիճակ էր, այդպեսի բարքայ, բայց այսօր ընթացքում, այսինքն արդեն 20-րդ դարի սկզբին արդեն սկսեց այդ կուսակցությունը փոխվել, որովհետև մրցակցությունը եւ այդ կլիենտալիզմի ծանցումը ստիպելա որպեսի փոփոխություն կատարել։ Նույն այսօր այդ ճանապարհին կանգնած է նաեւ բարգավաճը, եթե ինքը փորձի երկարաժամկետ, այսպես ասած, որպես կառույց իր շահերը պաշտպանի ու մնա դաշտում, ինքը պետք է փոխվի, այդ փոխվելու ճանապարհի քայլերը որոշակի կատարել է, այս պայն 100% չի, որ մինչև վերջանում, բայց տանում է դեպի այդ ճանապարհով։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, լրացում եմ այսօր այսքան, ներկա հանդիպենք։